Պարոն Համբարյան, երեք ազգային ժողովում միջադեպ տեղի ունեցավ Ալեն Սիմոնյանի և Էդմոն Մարոքյանի միջև, իհարկե ուշ երեկոյան թե մեկը թե մյուսը ուղիղ եթերով փորձեցին իրավիճակի պարզաբանումը ներկայացնել, եթե դուք գնահատեք երեկվա միջադեպ ազգային ժողովում, ինչպիսի գնահատական կտաք? Չի կարող նորմալ մարդը դրական գնահատական տա այդ ամենին, դա քաղաքական կուլտուրայի բացակայությունն է, Եվ հատկապես դա վերաբերվում է գործող իշխանությունների ներգրավվածություններին։ Ես նկատել եմ, որ այս իշխանությունների ներգրավվածությունները, որոնք պարոն Փաշինյանի քննարկման շատ դեպքերում հենց իր պարապաշարված են, դուրս պրծուկներ են անհայտ տեղերից իշխանությունում հայտնված, փորձում են իրենց ուրեմն այսպես ասած նեղը գցելու դեպքում անցնել անձնական դաշտ և սկսել անձնական դաշտում հաշվեհարդաշ տեսնել դիմացինի հետ շատ դեպքերում օգտագործելով ապատեղեկատվություն և անձնական վիրավորանքներ։ Նույնն էլ Ալեն Սիմոնյանը ոչնչով չի տարբերվում իր վերադասից, ով ուրեմն փորձում է բոլորին պատեպատ ձեպել, ով փորձում է ուրեմն բոլորին ասֆալտին փռել, անձնական վիրավորանքներ է տալիս, հիմա նույնն էլ Ալեն Սիմոնյանը, եթե որևիցե բան թույլատրելի է իր վերադասում Նիկոլ Փաշինյանին, իր ստորադասներն էլ, այսինքն ենթագաներն էլ ավելի ճիշտ է ասել, ընդօրինակում են, որ իրենց էլ է կարելի և սկսում են ազգային ժողովի նույն անդոն օգտագործել անձնական ուրեմն վիրավորանքներ տարածելու և ուրեմն ցույց տալու իրենց դաստիարակության մագարտակը շատ դեպքերում, թե իրենք էլ պետք է պատասխան տան ամեն դեպքում, նույն Ալեն Սիմոնյանը երևի հասկանալով, որ կնոջը չի կարելի այդ տիպի վիրավորանքներ տալ, ուրեմն ներեգություն կտրեց, բայց ինչ վերաբերվում է նույն Էդմոն Մարուկյանի հետ այդ վիրավորանքներին, որին ինքը ևս վիրավորանքի արժանացավ, ապա պետք է նշեմ, որ սա էլ շատ տհաճ էր և ոչ մեկի համար էլ հասարակության համար բացարձակ ուրեմն անընդունելի էր, որ մեկը մյուսին անվանում է տրիապկա, այն էլ մյուսին անվանում է անբարոյականի ուրեմն զավակ։ Ամեն դեպքում նույն իշխանությունների ներգրավվածությունները, լինելով իշխանության ներգրավվածություն, ենք ասեմ, ուժերի դիրքերից հանդես գալով, իրենց չպետք է թույլ տան, ուրեմն փողոցային բարապաշար և լաչարություն պետական ուրեմն հիմնարկներում, հատկապես ինչպիսին է նույն ազգային ժողովը, և շատ լավ պետք է հասկանան, որ այդ ամենը բումերանգ էֆեկտով իրենց է հարվածել։ Պարոն Համբարյան, երբ հեղափոխությունից անցել է 2 տարի, հետայացք գցելով մենք այս 2 տարվա ընթացքում որ կետից ուր ենք հասել և ինչ արդյունքներ ունենք այսօր։ Ուրեմն հեղափոխությունից հետո մենք 0 կետից հասել ենք -0, հենց այդպես, այսինքն ոչ մի տեղը չենք գնացել։ Գործող իշխանությունները այս 2 տարին օգտագործեցին սեփական իշխանությունը ամրապնդելու, սեփական թիմի ներգրավվածություններին տարբեր պետական ուրեմն օղակներում խճկելու և նրանց պաշտոն տալու համար։ Գլոբալ առումով պարոն Փաշինյանի ոչ մի խոսքում դեռ չի կատարված։ Մենք չունենք նոր սահմանադրություն, մենք չունենք նոր կառավարման համակարգ, պարոն Փաշինյանը մեծ հաջույքով իր հարկով հարմարեցրեց նախորդ իշխանությունների կողմից գրված սահմանադրությունը կոնկրետ Սերժ Սարգսյանի համար, որով վերջինս պետք է 3-րդ անգամ վերարտադրվել, խաբելով հասարակությանը վերարտադրվել է ներդնում, և ինքը իր խոստումները որ պետք է փոխի սահմանադրությունը, որ այս սահմանադրությունը բացարձակ չի համապատասխանում Հայաստանի ուրեմն հասարակության պահանջների, մնացիկ վրա, որովհետև պարոն Փաշինյանի համար սահմանադրությունը ամենաանձնելի է սուպեր վարչապետական իրավունքներով։ Նույն տնտեսության մեջ մենք որևիցե փոփոխություն չենք տեսնում։ Պարոն Փաշինյանի օտար երկրյա մեջ հայրենագից 2 պագունները, որոնք նստած են իրենց տաքուկ անկյուններում, Ամերիկայի Միացյալ Նահանգների բազմաթիվ քաղաքներում, եվրոպական բազմաթիվ քաղաքներում, շատ զարմանալի է նաև ռուսաստանյան բազմաթիվ քաղաքներում և անկյուններում կարող են ընդդեղից 2 պագել պարոն Փաշինյանին, բայց մի լումա ներդրում չանեն արդեն 2 տարի է նախորդ ռեժիմից, ինչպես իրենք են ասում, ազատագրված Հայաստանում, հայրենիքը շատ հեռվից են սիրում։ Պարոն Փաշինյանին նաև չի հաջողվել որևիցե նագավառում, թե ներքին, թե արտաքին մեծ հաջողություններ ածել։ Արտաքին քաղաքականության առումով պետք է նշեմ, որ ամբողջությամբ տապալված է,
իր հայդարած հայոցական հիանալի հարաբերությունները ընդամենը միֆ է և ֆիկցիա է։ Եվրոպական երկրների և Ամերիկայի միացյալ նահանգների հետ հարաբերությունների մասին ուրեմն պատկերացումներ կազմելու համար ընդամենը մեկ ֆակտոր է։ Իր ամերիկյան այցի ժամանակ նախորդ տարի չարժանացավ ֆեդերալ մագաստակով որևէ ընդունելության ոչ ուրեմն պետքարտուղարությունում, ոչ ուրեմն սպիտակտան, այնտեղում, երբ որ այդ օրերին Ամերիկայի միացյալ նահանգներում գտնվող Ուկրաինայի նախագահ Զելենսկին ընդունվեց և Տրամփի և Մայք Պոմպեոյի կողմից, Հայաստանի և Արևմուտքի վատ հարաբերությունների մասին է խոսում նաև Յուրոպ թիմի կողմից Հայաստանին վերջին օրերին չտրամադրված օգնությունը, այն դեպքում, երբ որ նույն Եվրամիության այդ ծրագրով Ուկրաինային տրամադրվել էր 1.5 միլիարդ եվրո օգնություն, այս հետ կորոնավիրուսային ճգնաժամային շրջանը տնտեսության համար, տնտեսության մեջ ուղղեմն օգտագործելու համար այդ գումարները, Վրաստանին 100 միլիոն եվրոյից ավել գումար տրամադրվեց, Մոլդովային նույն 100 միլիոն եվրո գումարը տրամադրվեց, իսկ Հայաստանի Հանրապետությանը 0. Պարոն Փաշինյանը խնդիրներ է ստեղծում նաև Իրանի Իսլամական Հանրապետության հետ, բացի այդ դիտվում եք, որ ադրբեջանա-թուրքական տանդեմին հաջողվեց անել այնպիսի քայլեր, որոնցով նրանք ցույցեցին, որ պարոն Փաշինյանը այն թեզերը, որ Վրաստանի վարչապետ Գախարյան, Կանադայի վարչապետ Ջասթին Տրուդոն կամ Նիկոլ Փաշինյանին երկրպագող Ուկրաինայի նախագահ Զելենսկին կարող են անհրաժեշտության տեսքում նաև հակահայկական թեմաշներով հանդես գալ, եւ դրա բար օրինակը վերջերս Արցախում տեղի ունեցած ժողովրդարանական եւ նախագահական ընտրություններից հետո այդ երկրների հակահայկական հրետորաբանություններ արդաքին օգրի նախարարությունների մագաղտակով, որը ևս մեկ ապացույց է, որ պարոն Փաշինյանը ոչինչ չի հասկանում արդյոք քաղաքականությունից, եւ ինքը սի եւ կեղծ օրակարգելով օրակարգելով մարդկանց սնուցելով փորձում է ցույց տալ, որ ինքը իբրեթե շատ մեծ վարկանիշ ունի, այն թվում վարկանիշ ունի օդար եւ դրա լիդերների մոտ, այն թվում եթե նույն ասենք թե Կանադան, որը կարող է չարձագանքել Արցախում տեղի ունեցած ընդդրությունների վերաբերյալ որևիցե տեղաչափով արձագանքեց եւ քիչ քննադատեցին Վրաստանի ապահովնախարարությունը եւս նույն կերպով։ Ես կարող եմ ընդամենը երկու ոլորտ նշել, որտեղ գործող իշխանությունները լոկալ հաջողությունների են հասել, դա բանակի ուրեմն ծնուցման համակարգի ուրեմն մեջ լոկալ շատ փոքրիկ ուրեմն ձեռքբերումն է, սննդի մասին է խոսքը, եւ որոշ չափով, ինչ-որ չափով ճանապարհաշինություն։ Մյուս բնագավառներում կրթություն, գիտություն, ուրեմն արդյունաբերություն, մենք տեսնում ենք ստագնացիա։ Բացի այդ, երկու տարվա մեջ պարոն Փաշինյանը կարողացել է կեղծ օրակարգերի միջոցով հասարակության ուշադրությունը շեղել կարևորագույն հարցերից, որոնք տարածած են հասարակության առաջ, սկսած նույն ուրեմն տնտեսական ճգնաժամից, որը հասունանում է Հայաստանում, եւ ես համոզված եմ, որ ցավոք կզդի այն ավելի ծանր հետևանքներ ունենալու, քան իշխանությունները փորձում են ներգրավել հասարակությանը, վերջացած մեր պետականությանը եւ մեր անվտանգությանը վերաբերող ամենակարևոր խնդիր։ Դա արցախյան հիմնախնդրի հետ կապված այդ գործընթացն է, երբ որ նույն պարոն Փաշինյանը կարող է իրեն թույլ տալ ինչ-որ ֆեյք էջերով իր ընտանիքին կամ իրեն վերաբերող տեղեկությունները հեշտելու համար մտնել ուղիղ եթեր եւ հասարակության զահլան տանել բարիքին իմաստով, բայց երբ որ հարցը վերաբերում է արցախյան հիմնահարցին, ապա մենք տեսնում ենք, որ շատ խրող եւ շատ դուխով պարոն Փաշինյանը փորձում է այդ հարցերին պատասխանել արտգործնախարարի կամ արտգործնախարարության մամլոցարայության միջոցով անտրամաբանական երկար բարակ անիմաստ ուրեմն նախադասությունների եւ տերմինաբանությունների միջոցով փորձելով հասարակությանը խճճել, այն դեպքում, երբ որ պարոն Փաշինյանից պահանջվում է ընդամենը մեկ բան՝ իր սիրած ուղիղ եթերը մտնել եւ հասարակությանը պարզ ասել. այո, պարոն Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը ճիշտ է ասում, կամ ոչ, պարոն Լավրովը սդում է. Այն դեպքում, երբ որ Ռուսաստանի արտգործնախարարը եւ արտգործնախարարության մամլոցարայությունը պարզաբանման տեսքով պարզ ասել են, որ Հայաստանի իշխանությունները 2019 թվականի ապրիլից բանակցում են մի փաստաթղթի շուրջ,
vori hamazayn Artsakhyan khntire petke lutvi kulayin tarberagov. Iska davajanutune yev anntuneli khayl gordzog ishkanutuneri kognits. Tra veraberal el gordzog ishkanutunere voreve parzabanum michev hima chen tvel. Eli em kirgnum yergu tarva mech parun Pashinyanin voreve bnagavarum vorevitse khoshor uremen tsertperum chi hajoghvel unenal. Պարոն Փաշինյանի երկրպագուները եւ նրա իշխանության ներգրավիչները փորձում են ցույց տալ, որ ասենք թե մինիմալ աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում աճել է իբրև թե 13000 դրամով։ Հիմա ես որպես հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով աշխատում է Շիրակի պետհամասարանում, ուզում եմ մեկ հարց տալ գործող իշխանություններին։ Բա ուր ցնդեց այդ 13000 դրամ աշխատավարձը, երբ ես հունվարի 1-ից ստանում եմ ընդամենը 800-900 դրամ ավել գումար։ Իմ նախորդ աշխատավարձից է 13000 դրամը ուր գնաց, կամ այդ որ հպարտանում են, որ 3-4000 դրամով բարձրացրել են թոշակը։ Սա անամոթության գագաթնակետն է, որովհետև եթե իրենց սիրելի կառավարության անդամներին կրկնապատկել են աշխատավարձները հավելավճարների եւ պատվավճարների տեսքով, ապա պետք է շատ լավ գիտենան, որ այս ճգնաժամային շրջանում հետ ամանորյա, այսպես ասած, այս գնաճը շատ վաղուց խժռել է իրենց այդ 3-4000 դրամով թոշակի եւ ուրեմն ինչ-որ նպաստների բարձրացումը։ Եվ բացի այդ, մենք տեսնում ենք հիմա իշխանությունների ուրեմն կատարած քայլերը այս ճգնաժամային շրջանում, եւ պետք է համեմատենք մեր մագարտակի, մեր իրավիճակում գտնվող այլ երկրների հետ։ Օրինակ, հիշում եք, պարոն Փաշինյանը ուրեմն հունվարին էր, թե փետրվարին էր գրառում կատարեց, իհարկե հետո հերացրեց այդ գրառումը, որ Վրաստանից մենք անցել ենք մեր ՀՆԱ-ով։ Այո։ Եվ դուք տեսեք, թե վրաստական իշխանությունները ինչպեսի քայլեր են ձեռնարկում այս ճգնաժամային շրջանում իրենց հասարակության լայն շերտերին օգնություն տրամադրելու համար, եթե ծրագրերը իրականացնում Հայաստանի իշխանությունը։ Եթե Վրաստանի իշխանությունները որոշել են 1,200,000 էլեկտրոէներգիայի բաժանորդի 3 ամսյա ուրեմն օգտագործած ուրեմն էլեկտրոէներգիայի գումարը մինչև 200 կիլովատ ժամ զրոյացնել, 650,000 գազի բաժանորդի ուրեմն ծախսած 600 կուբամետր ուրեմն գազի գումարը մինչև 600 խորանարդ մետր գազի գումարը 3 ամսյա կտրվածքով զրոյացնել աղբի եւ ջրի բարձերը, ամեն չաշխատող քաղաքացու 6 ամսյա կտրվածքով տրամադրել 1200 լարի գումար, որը կազմում է 180,000 Հայաստանի Հանրապետության դրամ։ Ինչ ենք մենք տեսնում Հայաստանի պարագայում 14 ծրագիր, որոնց ամեն մի ծրագրին ուրեմն իրապետելու համար մարդ պետք է բարձրագույն մաթեմատիկա իմանա։ Բացի այդ, պարոն Փաշինյանը մեկ տարվա կտրվածքով 2019 թվականի ուրեմն 12 ամսվա կտրվածքով տարբեր լրատվամիջոցների դրամներով 21-ից մինչև 27 միլիարդ դրամի կներել։ Միլիարդ դրամի պարգևաբջարներ է բաժանել իր յուրայիններին եւ իր կառավարության անդամներին։ Այն դեպքում, երբ որ այս 14 ծրագրի կտրվածքով 6-7 միլիարդ դրամ էլ չի կազմում այդ ուրեմն ծրագրերը, ասում են, բայց իրականում այդ ամենի չիտակ ընդամենը մանր մունր թվեր են, որպեսզի դուք պատկերացնեք, օրինակի համար ուսանողներին տրամադրվող օգնության ուրեմն հաստիականությունը, այսինքն ինչ լայն զանգվածներ է ընդգրկում այդ ուրեմն օգնությունը, մի փաստ բերեմ։ Շիրակի պետհամասարանում սովորում է 2600 ուսանող, ըստ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի Վերջին Սիրանյանի, եւ ըստ նրա վերջին հարցազրույցի, ուրեմն ասեմ, որ այդ 2600 ուսանողից ընդհանուր առմամբ 95% սովորում է վճարովի համակարգով։ Այդ 2600 ուսանողից 150-ն է ստացել հաստիական օգնություն այդ ուսանողական ձեղչերի առումով։ Հիմա հասկացա, չէ՞, մասշտաբը, թե ինչ ուրեմն միկրոմասշտաբների են հաստում իշխանությունների նախաձեռնությունները։ Եվ այս համակարգով, եւ այս
ուրեմն մտածելակերպով գործողությունները ընդամենը դեմագոգիայի ուրեմն զարկ տալով փորձում են հասարակության համոզել, որ ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ շատ նորմալ է եւ ուղով շարժվում ենք առաջ։ Ամեն դեպքում էլի եմ կրկնում, հա, եւս մեկ խնդրի եմ եթե ուզում անդրադառնամ, որին շատ-շատ եմ հանդիպում համացանցում, ուրեմն փորձ է կատարվում գործող իշխանությունների բոլոր տեսակի ուրեմն ծախողումները եւ նրանց դիլետանտության արդյունքում տեղի ունեցած ուրեմն կոպիտ սխալները եւ կորուստները վերագրել նրանով, որ Հայաստանը 20 տարի թալանվել է եւ այս իշխանությունը չի կարող մեկից ուրեմն ուշքի բերել երկիրը։ Հարգելի այդպիսի մտածելակերպ ունեցող Նիկոլ Փաշինյանի երկրպագուների հիշեցնեմ, որ Հայաստանը շատ փոքրիկ երկիր է, Հայաստանում էլ բնակվում է այնքան մարդ, ինչքան ասեք թե Մոսկվայի նման մեգապոլիսի, ինչ որ վարչական շրջանում, եւ այստեղ կարճի հրավիրել ինչ որ բան շատ հեշտ է։ Վերջի դեպքերի կապակցությամբ, օրինակ ինձ հետաքրքիր է, օրինակ ի՞նչն էր խանգարում պարոն Փաշինյանին, որ երկու տարվա մեջ նոր որակի ոստիկանություն ձևավորել Հայաստանի Հանրապետությունում, ոչինչ, բայց իրեն նոր որակի ոստիկանություն պետք չէ ձևավորել, իրեն պետք է հին ոստիկանությունը ոչ միայն պահպանել, այլ նաև հետ վերադարձել են այլանդակ և լկտի ուրեմն ավանդույթները, որոնք եղել են նախկին ոստիկանությունում։ Օրինակ հիշում եք Սիսիանի ոստիկանապետը վերջերս մարդ էր ծեծել, մի բան, որը նա վերջին ասեք թե գոնե 7-8 տարում ես չեմ հանդիպել։ Եվ էլի եմ կրկնում, սեփական ծախողումները և սեփական անճարությունը թաքցնել են կողիտակ, որ 20 տարի երկիրը թալանվել է եւ հիմա ուղիղի չեն ամեն ինչ մեկից կարգի բերելու, դա կեղծ օրակարգեր են։ Պարոն Փաշինյանը շատ լավ արագ կարողացավ իր ուրեմն թիմագիցներին շատ արագ կրկնապատկել նրանց աշխատավարձները, ստեղծել բոլոր լավ պայմանները, որպեսզի իրենք իրենց շատ լավ զգան, իսկ ասել թե հասարակության համար այդ պայմանները ստեղծելը շատ դժվար է, եւ ինչպես ժամանակին ուրեմն Հայաստանի առաջ երրորդ հանրապետության պաշտոնյաներից մեկներացում դուք ուրեմն մի փոքր ըմբռնումով մոտեցեք իրավիճակին, մինչև մենք գիտենք ինչ ենք անում։ Հիմա նույնն էլ այս իշխանությունն է փորձում հասարակությանը համոզել, որ մի փոքր ըմբռնումով մոտեցեք, մինչև ասենք թե մեր նախարարները տեսեն ինչպես են ձեր վրա սովորում ղեկավարել երկիրը, սովորում ուրեմն լավ ապրել։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան։ Ես էլ եմ շնորհակալ։